Հիմա ես պահին լրատվական գործակալություններն են, այ որ դուք տեսնում եք հիմա, այնտեղ ոստիկանությունն ա կանգնած, հիմա այստեղ մեզ ցույց են տալիս, որ առաջարկենք, սպասում են ինչ-որ վերջնական վահանգի, այնտեղ ժողովուրդը հետին պլանով ես չեմ կարողանում նկարահանեմ, եւ կանգնած են, հիմա տեսնենք, թե ինչ կորոշեն, եղանակը մեր կողմից է խոսում, այնպես որ անձրևը դա թարել է, բայց դեռ չեմ հասցրել լրատվական գործակալությունը, որտեղ որ դուք տեսնում եք, եւ տեսնում եք, թե ինչ նկարահանումներ են իրականացնում, այն դեմը կանգնած է Սյունաս Թերթի գլխավոր խմբագիր Սամվել Ալեքսյանը եւ իր թոռնուհի Մարիամը, որոնք ինչպես նկարահանումներ են կատարում, եւ այսպես տեսնենք ինչ կլինի մեր վերջը եւ ինչ որոշում կկայացնեն։ Ես պայն ձեռն ասում եմ, չեմ հանդիպել ես հայ հերապական դաշնակության ուրեմն Գերագույն Մարմնի ներկայացուներին, որոնք որ աշխիս չեն, միայն մի պա ինձ երևաց, իմ աշխին երևաց Եղան Մանուկյանը, որ չորրորդ չկարողացամ հետը հանդիպում ունենալ, քանի որ ինքը արդեն զբաղված էր, ես շրջապատված էր իր համախոներով. Դերևս այսքանը